ինչպես գիտեք, այս տարի Կոմիտասյան օրեր էին եւ Կոմիտասյան տարի էր այո համար։ Միակը վարչապետի 150-ամյակը եւ հենց այս կապակցությամբ հայտնի ֆրանսահայ տենոր Ռուբեն Էլբակյանը ներկայացրել է Չինարես անմահ ստեղծագործության հիման վրա նկարանված տեսահոլովակը։ Սա արտիստի 3-րդ տեսահոլովակն է եւ նախկինում նա ներկայացրել է Կոմիտասի գարուն եւ կռունգ ստեղծագործությունները։ Ռուբեն Էլբակյանը հեղինակավոր ամսագրի կողմից ներառված է աշխարի 57 ամենահայտնի հայերի ցանկում։ Իդեպ, մեր հայրենակիցը նոյեմբերի 29-ին մեծ համերգով հանդես կգա Փարիզի Մադլեն եկեղեցում, ինչով էլ կազդարարվի նրա եվրոպական շրջագայության սկիզբը։ Վայելենք Չինարես ստեղծագործությունը ու շարունակենք։ Հրաշալի ստեղծագործություն, այո։ Այո, բրավո Ռուբեն Էլբակյանին, վաղթանք հաջողություն ամսի 29-ին կայանալիք համերգին։ Մադլենի տաճարում իր համերգի մեկնարկը եւ շրջագայությանը, վաղթանք հաջողություն։